թե Նիկոլ Փաշինյանը կլինի, թե Ռոբերտ Քոչարյանը կլինի, դա նույն բանն է։ Ոչ մի տարբերություն չկա։ Մեկը մյուսից վատն են, երկուսն էլ պատրաստ են ամեն ինչ տալ, ամեն ինչի համաձայնվել առանց կոմպլեքսների։ Իսկ ինչ վերաբերվում է գալու է այն ժամանակը, որ ժողովուրդը պահանջի հաշիվ, իհարկե գալու է։ Եվ այսօր այդ ժամանակը մոտենում է, քանի որ և Սփյուռքում, և Հայաստանում այսօր արթնացում է տեղի ունենում, և այդ արթնացումը օրեցօր երկրափչապական պրոգրեսիայով աճում է։ Եվ դրանով է պայմանավորված Կրեմլի անհանգստությունը, և այն կազմակերպված քարոշական տերորը, որ այսօր իրականացվում է Բևեռի նկատմամբ, դա ցույց է տալիս, որ մենք ճիշտ ուղությամբ ենք գնում, և այդ քարոշչությունը իր նպատակին չի հասնելու, ընդհակառակը հակառակ քարոզիչների է աշխատելու, և ընդհանրապես այս թեման կարելի է փակել, Ռոբերտ Քոչարյանի և Նիկոլ Փաշինյանի թեման փակել։ Ժողովուրդ ջան, եկեք այստեղ և որոշենք, թե ինչ ենք անելու, ինչ ենք ընկել սպասում անսպասելին։ Բերեք իրական նպատակներ դնենք մեր առաջ։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական Բևեռի YouTube-յան ալիքին։